Ողջույն եւ բարեկալություն Նեթի տաղա վար։ Այսօր իմ զրուցակիցը տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանն է։ Պարոն Գևորքյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Դուք այս տարվա ապրիլից տանձնեցիք այդ պաշտոնը եւ ինչ եք հասցրել անել։ Այս տարվա ապրիլից այո, ահագին աշխատանք է կատարվել, մասնավորապես մենք 5 շուկաներում ուսումնասիրություն ենք սկսել, արդեն մոտենում ենք գրեթե ավարտին։ Իհարկե տարբեր շուկաներում այդ ավարտը մի քիչ այս կողմանքում կլինի, որտեվ իսկականից հսկայական աշխատանք է կատարվում, ուսումնասիրում է բոլոր փաստաթղթերը, թե ֆինանսական, թե շուկայի մուտքի խոչընդոտների կամ դրանց բացակայության վերաբերյալ։ Երկու շուկայում նաև զուգահեռ շուկայում ուսումնասիրում, հարևան հանրապետության շուկաներն են ուսումնասիրում, այսինքն բացի Հայաստանի հանրապետությունից նաև ուսումնասիրում ենք հարևան երկրների շուկան, որպեսզի համեմատականներ կարող ենք անցկացնել այստեղ, թե գիտական կոմպոնենտը կա, թե նաև միջև այդ Հայաստանում ընդունված կլասիկ ձևերը, տարբեր գործիքակազմ ենք իրարում, որպեսզի հանրության ներկայացնենք ամբողջական փաստաթուղթ։ Դե դրանից բացի զատ մենք ծանրաբեռնված ենք տարբեր տեսակի վարույթներով, վարույթների քանակը բավականին շատ է այս պահին, 70-ից ավելի վարույթ ունենք մեր մոտ, ամեն շաբաթ 1 կամ 2 նիստ ենք իրականացնում տնտեսվարող սուբյեկտների, տարբեր բողոքների կամ մեր կողմից բարձրացված հարցերի վերաբերյալ։ Պարոն Գևորգյան, այդ 5 շուկաները փաստորեն բենզինի, շաքարավազի, բնական գազի, կոնյակի եւ կարաքի շուկաներն են։ Ուզում եմ հասկանամ, որ հավերժան երկրները ուսումնասիրություն են իրականացրել զուգահեռներ, որ ապրանքատեսակի մասին ասենք։ Կարաքով եւ շաքարով հիմա նաեւ Վրաստանի հանրապետության շուկան ենք նայում, դժվարությունը կայանում է նրանում, որ մենք երբ որ հարցում ենք ուղարկել ոչ միայն Վրաստան, այլ նաեւ ԵԱՏՄ անդամ երկրները, որոնք կարող են նմանություններ ունենալ, այնտեղ նմանատիպ ուսումնասիրությունը չեն իրականացվել, եւ դրա համար մենք ստիպված ենք, այսպես ասած, տվյալներ ճշգրտելու նաեւ իրենց շուկաներում որոշ ուսումնասիրություն իրականացնել, որպեսզի օրինակ նույն կարակը, որը ձեռք կարող է բերվել նույն տնտեսվարող սուբյեկտից, դա միջազգային շուկայում է ձեռք բերվում, ակնհայտ է, չէ՞, Հայաստանում գալիս է օրինակ նույն փոթիով, ենթադրենք, եւ փոթի Թիֆլիս ու փոթի Երևան գնային քաղաքականությունը մեծ հաշվով մի քանի գործիքից է փոխվում, իսկ նույն սխեման պետք է նայենք, որպեսզի հասկանանք, թե արդյոք արդարացված է հանրապետություն գինը, համատելի է, թե համատելի չէ։ Անդրադառնալով բենզինին, տեսեք, հեղափոխությունից հետո բենզինի գինը կտրուկ նվազեց։ Օրինակ ռեգուլյար տեսակի բենզինի լիտրը դարձավ մինչև 380 հասավ։ Այդ ժամանակ կառավարության ներկայացուցիչները, падգամավորները ասում էին, որ դաշտը մինչև այդ ապօրինի մոնոպոլիացված էր եւ հիմա նոր խաղացողը մտե, ամեն ինչ կարգավորվել է, բայց այսօր արդեն ունենք 430 դրամ միայն ռեգուլյարի լիտրը։ Սա ինչպես կմեկնաբանեք, ինչ է տեղի ունենում այս շուկայում։ Ես անկեղծ ասած չեմ լսել, որ կամ չեմ կարող մեկնաբանել, եթե նման բան ասվել է, որ նոր խաղացող է մտել, որտեղ նոր падգամավորներ են ասել, անձամբ ինձ էլ Հայկ Սարգսյանը, թեկուզ ինքայրը խմբակցությունից վստահ։ Չեմ կարող մեկնաբանել, անկեղծ, որտեղ չեմ լսել կամ հարցազրույցներին չեմ տիրապետում իրենց, բայց հետևյալն է կայանում, բենզինի շուկան բավականին կենտրոնացված շուկա է, այսինքն խաղացողների թիվը հիմնական 3 կամ 4-ն է լինում, այս վերջի տարիների ուսումնասիրություն նայում եք, նույն գրեթե նույն պատկերն է, եւ այստեղ կարևոր հաղորդագրությունը, որ ուզում ենք տալ, որ հարստական խոչընդոտներ Հայաստանի Հանրապետություն չպետք է լինեն, ոչ թե բենզինը, ցանկացած ապրանքային շուկայում մուտքի խոչընդոտներ պետք է չլինեն, ինչի մասին կարծում եմ հենց падգամավորների շատերը խոսում են, որ կային հարստական մուտքի խոչընդոտներ, որոնք այս պահին պետության կողմից ընդհանրապես վերացված են, եւ դա այս եւս պնդում են, որ չկա ապրանքային շուկա, որտեղ պետությունը այս պահին հարստական խոչընդոտներ ստեղծում եւ շուկա մուտքն ու տնտեսվարող սուբյեկտների արգելում է, բայց բենզինում փոփոխությունը դանդաղ են տեղի ունենում, որտեղ ինքը շուկան նա այսպես ասած բավականին բարձր ֆինանսական ռեսուրսներ պահանջող շուկա, որպեսզի մոտ կատարվի եւ Հայաստանի Հանրապետության սպառման ծավալը փոքր է, բայց կան այո նոր տնտեսվարող սուբյեկտներ, որոնք ցանկություն հայտնում մտնել այս պահին, բայց դա կարծում եմ միայն ՏՄՊՊ-ի խնդրի չէ, ՏՄՊՊ-ն պետք է ապահովի շուկայի մրցակցությունը, իսկ մուտք գործելը դա մյուս մեր մարմինների խնդիրն է, որպեսզի քաղաքականությունը այնպես մշակվի, որ վերջիններս կարողանան մտնել, բայց դրական տենդենս կարող կարծում եմ կլինի։ Բացի այդ, մենք նաև հանրության կներկայացնենք գնի ձևավորումը, ինչպես է տեղ ունենում, ինչու է այս գինը կամ այն գինը, այսու դա տտեսակ
հիմա նախնական արդյունքներ ունեք, ինչու եղավ, որ իջավ, հետո բարձրացավ, ու իդեպ, թե չեմ սխալվում, երբ որ Կարեն Կարապետյանը ստանձնեց վարչապետի պաշտոնը, կրկին բենզինի գինը իջավ, հետո աստիճանաբար բարձրացավ, ինչու է բարձրանում։ Ֆրագմենտալ երևույթները մենք իհարկե ուսումնասիրենք, բայց գնի կայուն իջեցում բարձացումը որևէ ձև կախված չէ այսպես ֆրագմենտ։ Կարամ ինչու, կարամ ենթադրեմ, օրինակ, որ պաշարներ կան եւ այդ պաշարները պետքա պահեստավորված են եւ այդ պահեստավորման ծախսերը շատ ավելի թանկ են ճանցեցին։ Կարամ տարբեր կարամ ուղարկի զուտ, չգիտեմ, ցանկություն եղածնի ֆրագմենտալ դեպքերի վրա հիմնվել տնտեսական վերլուծություն կատարելուց կարծում եմ այդքան է ճիշտ։ Մենք պետքա նայենք, օրինակ, վերջի մի քանի տարիներում այս գինը կայուն ինչու է այսքան, եւ արդյոք դա ճիշտ է թե չէ։ Կարող է գինը շատ նորմալ է, կարող է որակն է խնդիր, կարող է քանակն է խնդիր, կարող է իրականում օբյեկտիվ գինը Հայաստանում բենզինի շուկայում ընդհանրապես խնդիր չկա, կողնա կողքին ու երկրում նույն բենզինը շատ ավելի թանկ է, քան Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք ուսումնասիրություն, դա պարտադիր չի, որ կոնկրետ խնդիր կա այդտեղ, այստեղ այլ ազդակներ են աշխատում, կա կենտրոնացվածության աշճան, խաղացողները անդադար նույնն են մնում, կարող է գինը նորմալ է, բայց այլ տնտեսվարող սուբյեկտներ չեն մուտք գործում եւ մուտքի խոչընդոտ կա։ Չէ՞ որ մեզ մենակ այս հաշվում իհարկե հասկանում սպառողի համար մենակ գինն է կարևոր, բայց պետության տեսանկյունից նաեւ հնարավորություն այլ տնտեսվարող սուբյեկտների կողմից այդտեղ մտնելն է կարևոր։ Շատ լավ։ Կխնդրեի նաև հակիրճ ներկայացնել, թե մի շուկաներում ինչ նախնական արդյունքներ ունեք՝ կարաքի, շաքարավազի, բնական գազի եւ կոնյակի։ Օրինակ դուք կարակում շաքարում արդեն դրական տենդենց է նկատվում, շուկայի մասնակիցների թիվն է շատ, իհարկե ես այսպես թվերը չեմ հրապարակել, որպեսզի զեկույց ամբողջական լինի եւ ձեզ վերջնական պատկեր տամ, բայց այնտեղ արդեն կան նոր խաղացողներ, որոնք ծավալ են ապահում։ Այնպես չէ, որ շուկաներում մի հոգի է մեներ մուծը, բայց մասնաբաժինը այլ տնտեսվարող սուբյեկտների բավականին քիչ է եղել։ Հիմա մենք տեսնում ենք, որ դրական միտում կա, այսինքն խաղացողների թիվը տեսակարակը շիրը շատանում է, բայց ինչ է արել կառավարությունը, որ շատանա։ Կառավարությունը հենց այդ է ասում, ամենաառաջի բանը, որ ապահովում է հավասար պայմաններ, որպեսզի տնտեսվարող սուբյեկտները կարողանան ազատ խաղալ։ Եթե դուք տնտեսվարող սուբյեկտ եք եւ գիտեք, որ այս երկրում ձեզ պաշտպանում են օրենքով եւ օրենքի տարին համապատասխան, այստեղ որևէ խոչընդոտ չկա, իրավական դաշտը նորմալ է կամ պարզացված է, դուք սկսում եք մտել այդ շուկա։ Կառավարությունը ուրիշ բան տեսականը չպետքա գրա կառավարությունը շաքար կամ կարա կամ բենզինը բացի։ Հանձնաժողովի գործառույթներից առաջնային ըստ օրենքի ամբերեխի շմրցակցության հայտնաբերումն է։ Նման դեպքեր հայտնաբերել եք վերջին ամիսներին։ Իհարկե ցավալի է, որ հենց մեր հասարակության մեջ առաջի պատկերացումը դա ամբարեխիշն է, եւ այո, դա օբյեկտիվ է, որտեղ ամենաշատ խախտումները հենց այդ ոլորտում են, իհարկե, ոչ թե մեկ, այլ բազմաթիվ նման դեպքեր ունենք, եւ հանձնաժողովի երևի առօրյան ավելի շատ ծանրաբեռնված ամբարեխիշ մրցակցության դեպքերը բացահայտելով բազմաթիվ խախտումներ կան, եւ ես մի անգամ առիթ ունեցել եմ ասել, որ խախտումների նմանությունից թույլ է տալիս կարծիք հայտնել, որ այս նման վարվելակերպը դա դարձել է բիզնես մշակույթի մի մաս, եւ հիմա մեր առաջնային խնդիրը բիզնես մշակույթի նման վարկագիծը փոխելն է։ Այսինքն կոնկրետ ընկերություններ կան կոնկրետ շուկաներում, որ բազմաթիվ չկան կոնկրետ ընկերություններ, կան գրեթե համատարած է նման խախտումները։ Քանի խախտում կա ընդհանրապես։ Չէ, վերջին 4 ամսվա ընթացքում։ 4 ամսվա ընթացքում կսխալվի մա կոնկրետ, բայց մեծ մասը գերակշիռ մասը հենց ամբարիշ ոլորտում են, հաճախ խախտվում են ուրիշի մոլորության մեջ են գցում, ուրիշի ապրանքային նշան նման ապրանքային նշան են օգտագործում, ճիշտ մակնշում չեն անում, սպառողին են մոլորության մեջ գցում։ Այստեղ նաև խնդիրենը, որ անդադ հանձնաժողովը ցանկություն չունի մեծ տուգանքներ նշանակել, այլ ճիշտ կարծում եմ այս պահին այդ ճիշտ քարոզարշավի միջոցով համապատասխան վարկագծի դերսավորումները փոխելն է, բայց մենք կհրապարակենք հաշվետվություն, դուք ասեմ, որ նիստերը ազատ են, թափանցիկին բաց են, կարող է գալ նայել, բայց հաշվետվության մեջ մենք կգրենք, թե որ շուկայում ինչքան խախտում ենք ունեցել։ Ռանգեվ Աշկեն, երբ դուք դեռ տեխնատոյի կարգավիճակում ելույթ եք ունենում ազգային ժողովում, խոստացեք ավիափոխադրումների շուկայում ուսումնասիրություն իրականացնել, քաղաքացիների համար գաղտնիք չէ, որ Հայաստանում ավիատոմսերի գինը էականորեն տարբերվում է Վրաստանում ավիատոմսերի գնի հետ, ավելի բարձր է։ Ինչ է, ինչ որ ուսումնասիրություն արդեն սկսել եք ու ինչ արդյունքներ ունենք։ Անկեղծ ասած, մենք մի փոքր դեպքերը մեզ արագացրեցին, հայտի Եգիպտոսի դեպքերի պատճառով մենք ուսումնասիրություն սկսեցինք հենց Եգիպտոսի ուղղությամբ, ընդհանրապես վերջերս հիմա բոլոր
հարցումները կատարել են եւ տուր օպերատորներին եւ ավիափոխադրողներին, ինչպես կառավարության իստում նշել է, թե խնդիրը մենակ ավիատոմսը չի այս պարագայում, այլ տուր փաթեթն է, իսկ կոնկրետ բուն ավիատոմսերի ձևորման ոլորտում ուսումնասիրություն դեռևս չեն սկսել, իհարկե բազմաթիվ ազդակներով ես նախնական պատկեր մեր աեροպորտից ունենք եւ այնպես չէ որ աեροպորտի գները շատ ավելի բարձ են քան Թիֆլիսի աեροպորտի եւ պետք է արդեն խոր ուսումնասիրության արդյունքով բարձենք այս Քութայսից օրինակ ինչու է Էժան որտեղ երբ որ ասում են Էժան է կարող է ոչ պոպուլյար բան եմ ասում, բայց ամեն ինչ այդքան է, այդպես չէ։ Նախ պետք է վերցնենք ժամանակահատվածը, որ ուղղությունն է Էժան, որտեղ եթե Թիֆլիսի աեροպորտի հետ ենք համատում, խնդրեմ ինձ ասեք, որ ուղղությունն է Էժան եւ որքան է Էժան, որտեղ Հայաստանից Մոսկվա թռիչները այսօր բավականին ցած են, այստեղ ուժեղ մրցակցություն է նկատվում։ Քութայիսին այո Էժան է, բայց Էժանը ինչու՞, որտեղ Վրաստանի Հանրապետությունով սուբսիդավորում է Էժանը, որովհետեւ low cost-ներ են թռնում Էժանը թայլ պատճառներով։ Այս բոլոր հարցերի պատասխանելը հավատացեք առնվազն մի 6 ամիս ժամանակ է պետք խոր ուսումնասիրություն կատարել, որպեսզի տնտեսությունը ամբողջությամբ այդ ոլորտում պատկերացնենք։ Այս մեր 5 հիմնական շուկաներ ուսումնասիրելու հետո մի շուկաների մեջ անպայման կներգրավենք նաև այդ ուսումնասիրությունները։ Տեսեք, նախկինում եղել են տնտեսվարողներ, որոնք պարբերաբար կատարում են անբարեխիղճ շմրթակության միևնույն իրավախախտումը։ Օրինակ 2009-ին Ալեքս Գրիգսապեն 4 անգամ կատարել է նույն իրավախախտումը, հանձնաժողով տնտեսվարողին տուգանել է 500 հազարական դրամով, մինչդեռ պարտավոր էր տուգանել 1.1 միլիոն դրամով։ Նմանա բնույթ դեպքերի առնչվել եք, որ տնտեսվարողներ լինեն, այս պայն մանրամասները չկան, բայց կարամ հետո հաղորդումից հետո ձեզ տրամադրեմ։ Մենք վիճակագրություն ունենք, նայեք, մի քանի բան հստակ փոխվում է հիմա։ Առաջինը այդ տուգանքի չափը պետք է լինի բաժիշ, կանխարգելիչ, չէ՞, ինքը իմաստ ունի, այսինքն եթե 500 հազարով դուք չեք կարող ձեր նպատակին հասնել, ուրեմն պետք է 500 հազար չլինի։ Այսօր հանձնաժողովը իրավասու է անբարեխիճը մինչև հասույթի 5% տուգանել, դա ահա որ մեծ գումար է, եթե վերցնում եք, որ հասույթը իր ամբողջ տարվա հասույթ ենք հասնում։ Այսինքն տուգանքի փոքր կամ մեծ լինելու մասով այսպես խնդիր չունենք։ Այո, կան տնտեսվարողներ, որոնք իրականացնում են խախտումներ։ Հիմա այս խախտումները կբացահայտենք, հիմա վարույթ ունենք, բազմաթիվ շատ են այդ վարույթները, կոնկրետ նույն տնտեսվարող սուբյեկտի անունը մենակ չտամ, շատ են այդ տնտեսվարողը, ասած մեծ փոքր չկա, այսինքն այն հասարակության մեջի պատկերացումը, թե մենակ մեծ են խախտում, այդպես փոքրից սկսած մինչև մեծ բամբարի խիճով բազմաթիվ խախտումներ են։ Հիմա փորձելու ենք հասկանանք, սա այս մարկան բիզնես վարկագիծն է եւ իրանք ցանկություն չունեն փոխելու, թե ուղարկի խախտում է, որը իներցիա ուժով անում են։ Եվ հիմա արդեն մեր կողմից նշանակված տուգանքներ նախազգուշացումից հետո մենք հստակ մոնիտորինգ ենք անում, մարդը վարկագիծը փոխում է, տնտեսվարող սուբյեկտը խախտումը վերացնում է, թե շարունակում է նույն ոճով, եւ մեր հետեւությունը բնականաբար կանենք։ Տեսեք, ես հարցազրույցից առաջ ուսումնասիրում եմ որոշ աշխատություններ եւ տեսա Երևանի Պետական Համալսարանի տնտեսագիտության պրոֆեսոր Միքայել Միքայելյանի ուսումնասիրությունը անբարեխիղճ մրցակցության մասին։ Իր աշխատությունում նա արձանագրում է, որ համապատասխան օրենքում 2011-ից կատարված փոփոխությամբ ոչ մի արժեքություն է ստեղծվել նշանակվող տուգանքների մեծությունների մեջ։ Տուգանքներին անդրադառնանք մինչև 5 միլիոն, մինչև 1% եւ այլն։ Սա անբարեխիղճ մրցակցության մասով, իսկ ըստ պրոֆեսորի դրանով մեծացել է կոռուպցիոն ռիսկը։ Նույնը տեսնում ենք նաեւ հակամրցակցային համաձայնություն կնքելու համար նշանակող տուգանքների պարագայում, այստեղ էլ տուգանքի չափը տարտվում է 5 միլիոնից մինչև 200 միլիոն դրամ։ Նման ռիսկեր դուք տեսնում եք։ Հիմա վիճակը մի փոքր, եթե այդ տեսանկյունից այն ստանանք, ավելի ազդեցիկ է, որովհետև հիմա տուգանքը մինչև 5%-ն է, այսինքն շատ ավելի մեծ է։ Կա խնդիր, եւ դա մենք բարձրացնել ենք, այո, եթե վերցնում ենք մեր հանձնաժողովի տեսանկյունից, մեզ լայն հնարավորություն է տված, բայց կա համաչափության գաղափարը տուգանքների եւ հիմա մենք մշակում ենք տուգանքների չափի որոշման կարգ ուղեցույց, որով քիչ թե շատ ուղղորդիչ դրույթներ կլինեն, որպեսզի հասկանանք արդյոք այս խախտման համար տուգանքը ինչքան լինի, դա կախված է տնտեսության ինչքան վնաս է տվել, մրցակիցին ինչքան է վնաս է տվել, իր շրջանառությունը ինչքան է, դրանից հետո իր այդ ինչ կլինի։ Այս կարգը մենք մեր միջազգային դոնոր գործընկերներ հիմա գրանտի միջոցով կգրենք եւ կբերենք, այսպես ասած, Եվրոպական միության ստանդարտներին համապատասխան կարգ կունենանք։ Կոռուպցիոն ռիսկ
կա թե չկա, այո, լայն հնարավորություն, միշտ հնարավորություն տալիս են մարդուն ավելի շատ որոշում կայացնել, ավելին ասեն, նույն ապրանքային նշանների մոլորեցող կամ իրա նման լինող, այսօր հանձնաժողովը նստած, մենք 6-7 հոգով նստում, որոշում ենք արդյոք նման է թե չէ, մեր մոտ միշտ հարց է առաջարարություն, չկա չափորոշներ կակ, վիճակագրություն գնահատման ձև, որպեսզի հասկանանք միջին սպառող արդյոք կմոլորեցվի թե չէ։ Եվ հիմա այդ կարգերն ենք մշակում, որպեսզի այդ ռիսկերը փորձենք մեղմել։ Համաձայն եմ հարգարժան պրոֆեսորի հետ, եթե մենք չունենք համապատասխան գործիքակազմ, որով վարչարություն իրականացնող մարմնի հնարավոր սուբյեկտիվ որոշումները նվազեցնում ենք, այդ սուբյեկտիվիզմի տոկոսի չափը, ստեղ խնդիր կարա լինի, բայց մենք ինքներս գնում ենք հենց դրա նվազեցմանը։ Արան Գևորգյան, նախորդ տարվա Թավշյա հեղափոխությունից հետո նորից կառավարության մակարդակով մի քանի անգամ հայտարարվեց, որ ապօրինի մոնոպոլիաներ չկան, այսինքն մոնոպոլիաներ, որոնք իրենց գերիշխող դիրքը չարաշահում են եւ շուկան մոնոպոլացնում են վատ տեսանկյունից, եւ բայց մենք գիտենք, որ այդ մոնոպոլիաները, որոնք նախկինում եղել են, այսօր իսկապես ունեն գերիշխող դիրք շուկայում, ավելի լայն հնարավորություններ, ավելի լայն եկամուտներ։ Ինչպես եք անում, որ այս հենց ընկերությունները թողնեն, որ մյուսները եւս մոտ գործ են շուկա։ Ավելի ասեմ, իրենք ունեն շուկայական իշխանություն։ Եվ այո, ճիշտ է, օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներից ելնելով, մեր իրենք ունեն եւ ֆինանսական ռեսուրսներ, եւ ցանցը, որոնցով նույնիսկ ազատ մրցակցության պարագայում շատ դժվար է իրենց հետ մրցակցելը։ Դա մենք բոլորս գիտակցում ենք եւ չենք ասում, այ տեսեք, հիմա արդեն օրենքով են աշխատում եւ ամեն ինչ նորմալ, թե սպառող եւ տնտեսվարողի համար իրավիճակը նույնը կարող է թվալ, բայց այդքան էլ այդպես չէ։ Նախ մեկ այս մեր ուսումնասիրությունները եւ այս տենդենսը ցույց է տալիս, որ նույնիսկ այն ոլորտներում, որտեղ որոշ տնտեսվարությունը ժամանակի ընթացքում ունեցել են դիրք եւ հիմա էլ պահպանում են այս դիրքը, ստեղ արդեն մենք տեսնում ենք, որ մուտքը շատանում է։ Այսինքն տնտեսվարող նոր սուբյեկտներ են մտնում խաղի մեջ, նոր բիզնեսներ են գալիս։ Դա ինչ նշանակում, որ եթե դուք ապավում եք հավասար միջոցներ, տնտեսվարող սուբյեկտները կարող են հասա ձեռնտու է բիզնեսի համար մտնել ներքև։ Հիմա մենք չենք գնում այն ճանապարհով, որ սկսենք բիզնեսների գերիշխող դիրքի դեպքում մասնաբաժինները ստիպենք օտարել, որտեղ դրան հրաժարություն այս պահին չկա։ Եվ վերջապես, իսկ եթե կամ բիզնեսներ, որոնք օրինական ճանապարհով են հասել այդ միջոցին, մենք ինչ ստեղ կարծում բացական ազդակը շատ ավելի վատ կլինի։ Այն կառավարության հայտարարությունը, որ այսօր չկան մոնոպոլիաներ, դա պետական, այսպես ասած, օժանդակության կամ պետական հովանավորության մոնոպոլիաների մասին է խոսքը, որոնք իսկապես չկան։ Այսինքն դուք չեք կարող ասել ինձ այս պահին մի հատ բիզնես սեկտոր, որտեղ ուզենակ դու գործունեությունը իրականացնել, պետությունը այս կամ այն ձև ձեզ խոչտոտի, դրանով ես ձեզ հավաստիացնում եմ։ Այսօր դու կարող ես ցանկացած բիզնես անել, պետության կողմից խոչընդոտ դու չեք ունենա։ Այսինքն նախկինում եղել է, մենք էլի անդրադառնում ենք նախկիններին, բայց հետաքրքիր է նախկինում։ Այսինքն դուք ասում եք, որ պետությունը ապօրինի չի միջամտում, թույլ է տալիս, որ գործի, հիմա ասում եք, որ նախկինում հովանավորչություն է եղել, ես փոխեմ, նախկինում դա եղել է։ Ես ձեր հարցին եմ պատասխանում, նախկինում եղել է, թե չէ, պետք է հարցնել կարծում նախկիններին։ Ես նախկինում չեմ զբաղեցրել այս պաշտոնը եւ չեմ կարող գնահատական տալ, բայց եթե անդադ բողոքում եմ, որ կա այդտեղ, ես հիմա փաստնում իրավիճակ, ասում, ներկայումս նմանատիպ որևէ բան չկա, ներկայումս խաղացողների թիվը շատանում է։ Թե ինչի նախկինում այդ խաղացողները չեն մտել, դուք ինքներդ կարող եք այդ տնտեսվարող սուբյեկտներին հարցնել եւ պատկերացում կազմել, թե օրինակ ինչի իրենք այս կամ այն շուկան բիզնես գործունեություն չեն ծավալել։ Իսկ ներկայում բոլոր շուկաներում այդ տենդենսը, թե օրինակ բենզինի, գազի, շաքարի, այդ խոշոր շուկաներում էլ գազի շուկայում դժվար է պատկերացնել, որտեղ գազը ինքը բնական մենաշնոր է, չէ՞, իսկ գազ արդեն մարածավ վաճառքում շատ են տնտեսվարող սուբյեկտները, այստեղ լրի մրցակցային իրավիճակը։ Խնդիրը կայանում է այն շուկաներում, որտեղ բնական մենաշնորներ չկան, դրա դեպքում այո, խաղացողների թվականակը մենք հարաբերենք, տեսնենք, որ սրանք ռեալ խաղացողներ են, ռեալ թվեր են, այսինքն փող կապացած անձիկ չեն, որ բիզնեսը մի 7 տեղ կիսվում է, հետո պարզվում է, որ 7-ն է նույն տնտեսվարող սուբյեկտն է։ Երբ եք պատրաստվում հրապարակել այդ ցանկը։ Մենք կարծում ենք շուտով արդեն կվերջացնենք, որ նայեք, խնդիրը կայանում նրան, որ պետական մարմնից վիճակագրություն հավաքելուց հետո տնտեսվարող սուբյեկտներից են ճշտում գնա գոյացում, ոչ միշտ են արագ պատասխանում, ոչ միշտ են բոլոր փաստաթղթերը ճիշտ լինում, մենք ստուգում ենք անդադ հետները աշխատում ենք, որպեսզի ճիշտ պատկեր կազմենք, ես թվում մոտ է ժամանակներս մենք կսկսենք արդեն հրապարակել։ Տեղերի շուկան եւս ուսումնասիրություն եք ավարտել եւ իրականացրել եւ ավարտել
ներկայացրել եք առողջապահության նախարարություն, ինչ արդյունքներ ունենք։ Հիմա արդեն առողջապահության նախարարություն կառավարության որոշման նախագծի մեջ փոփոխություն անում, վերջնական քննարկումը երևի այս շաբաթ կամ մի շաբաթվա սկիզբ կունենանք, սա առաջի փուլը կլինի, փուլը ինքը գնանք, հիմնական խնդիրը զուգահեռ այն մուծումների թույլատրելն էր, որպեսզի տեսեք, այստեղ ոչ թե տնտեսվար սուբյեկտն, այստեղ արդեն պետության առաջարկում ենք իրավական դաշտի այնպիսի կարգավորում, որը կերտացնի դեղերի ներմուծումը Հայաստանի Հանրապետություն, զուգահեռ ներմուծումը կթույլ տանք, որի արդյունքում կարծում ենք նաև շուկայում ավելի շատ տնտեսվարողներ կհայտնվեն և գինը միգուցե կիջնի։ Եվ նաև կարևոր փոփոխություն, որ մեծածախ ու մանրածախ վաճառքները, այսպես ասած, իրարից տարանջատվեն, որը դեղատնային գործունեության զբաղվող տնտեսական սուբյեկտների կողմից անընդհատ որպես խնդիր բարձրացվում է, ներմուծողը բերում էր իր ցանցի միջոցով իր բերած դեղը իրացնում էր, որը լայն հնարավորություններ չէր տալիս դեղատնային գործունեության անողներին բիզնես գործունեություն ծավալել, սա ևս արդեն իրականություն է, հիմա տնտեսական սուբյեկտները աշխատում են իրենց լիցենզիաները տարանջատելու կամ բիզնեսները տարանջատելու միջև։ Առաջիկայում ինչ սպասենք ձեզնից, բացի այն, ինչի մասին որ խոսեցինք, բացի դրանից։ Առաջիկայում ամենակարևոր բանը, որ ես կցանկանայի հանրության ներկայացնել, դա ոչ այնքան շուկաներեսն է, այլ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնել գործունեության ձևի փոփոխության և բովանդակության փոփոխության մասին էր, մենք հուսով եմ կունենանք արդեն տարվա վերջ կամ մյուս տարվա սկիզբ թվայնացված պատկեր, կունենանք աշխատող նորմալ կայք, դուք որպես լրագրող, որպես քաղաքացի կարողանաք տեսնել, թե մենք նույն առարկի համար տնտեսվարող սուբյեկտին ինչքան ենք տուգանում, ինչ վարքագիծ ենք դրսևորում, փաստաթղթեր, այսինքն հանրության դատին կլինի այնպիսի համակարգ, որ ինքը կարողանա գնահատել, որպեսզի ամեն անգամ մեզ հարցովի, արդյոք սա օբյեկտիվ է, անկեղծ ենք մենք մեր մղումների մեջ, թե ոչ, դա ամենակարևորն է, այնուհետև սկսվելու է նաև այսպես ասած հանրային քարոզարշավիպես մի բան, որպեսզի հասկանանք, թե տնտեսական մրցակցության պաշտպանությունը ինչ է, հասարժողովը ինչ է անում, հասարակությունը ինչ դերակատարում պետքանության նաև կանխարգելի շլուշումից է իրականացնելու, այ մեր գործառույթների ձևի և բովանդակության մեջ փոփոխությունը հստակ տեսնենք և ես մեծ երախտագիտություն եմ ուզում հայտնել մեր դոնոր գործընկերներին, որոնք այս պահին մեզ ուղղակի բավականին լուրջ աջակցություն են ցույց տալի, թե կարգերը, թե ներդրությունը գրելու, պետական օժանդակությունն ենք մենք հիմա ներդնում, որպեսզի պետությանը վերահսկենք, թե նաև այսպես ասած մեր աշխատանքները հանրայնացնելու, թափանցիկ դարձնելու առումով։ Պետությանը վերահսկելու, այսինքն կառավարությունը վերահսկելու համար պետք է հանձնաժողովը հնարինս անկախ լինի պետական։ Անկախ է այսօր։ Այսօր օրենքը ապահովում է այդ անկախությունը։ Այսօր սահմանադրություն է ապահովում։ Սահմանադրությամբ մենք առաջ անգամ այս նոր ձևորոց հանձնաժողովը համարվում ինքնավար մարմին։ Հանձնաժողովի նախագահը անդամները նշանակում են ազգային ժողովի կողմից, ժամկետով մեզ աշխատանքից ազատելու թե օրենսդրական չափանիշներն են ներդրված, թե պայմաններ, այսինքն մենք լիովին անկախ ենք, որևէ հանձնարարություն չենք ստանում կառավարությունը, մենք ինքներս ենք որոշում մեր օրենքի շրջանակում, թե ինչպես պետք է շարժվել և ինչ պետք է անել։ Շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր հարցերին։ Իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորգյանն էր, շնորհակալություն մեզ հետևելու համար, հաջողություն։